Ես աշխատել եմ մի թերթում հայկական ժամանակում Նիկոլի հետ, որտեղ եթե կար 5 ղժալու պերսոնաժ, կներեք այդ բառիս համար, դրանցից մեկը Նավասարդ Կճոյանն էր, որին քնքշորեն հայկական ժամանակում մենք ասում էինք Կճեպ։ Եւ ահա Կճեպը, Նավասարդ Կճոյանը, Դիձիծիլի իրան իրավունք ա վերապահում խոսել կուսակրոնության մասին։ Ես պնդում եմ, եթե եկեղեցու ներսում կան խնդիրներ, իսկ մենք պետք է լինենք անկեղծ եւ ընդունենք, որ այո, մեր եկեղեցում կան խնդիրներ։ Ես հետևում էի նախօրեին Վատիկանում եւս խնդիրներ են առաջացել որոշ կարդինալների բարեվարքության հետ կապված, բայց ես չեմ տեսել, որ Իտալիայի որևէ ղեկավար իրեն իրավունք վերապահի Հռոմի պապին ասի, թե դու ինչ պիտի անես։ Այո, կան խնդիրներ։ Մենակ են, որ այդ 10 տիրադավների հետ կապված բազմաթիվ քրեական, այսպես օգտագործեմ Նիկոլի տերմինը, օդում կախված լուրերի համաձայն բազմաթիվ քրեական պատմություններ կան, դա խոսում է արդեն, որ հոգևոր մեր դասի մեջ կան խնդիրներ, բայց այդ խնդիրները ոչ ես իրավունք ունեմ քննարկելու, ոչ էլ 10 անգամ սահմանադրություն խախտած Նիկոլը։ Ոչ Նիկոլը իրավունք ունի քննարկելու, որովհետև Հայաստանի Հանրապետության սահմանադրությամբ նշված է, որ եկեղեցին պետությունից անկախ կառույց է, պրծավ, վերջ, իրավունք չկա։ Սա է խնդիրը եւ